Ապրիլի 19-ին ոստիկանության հրաձգարանում տեղի ունեցավ ոստիկանության 101-րդ տարեդարձին նվիրված մակարով տեսակի ատրճանակից հրաձգության առաջնություն։ Մասնակցում էին իրավական ոլորտը լուսաբանող լրագրողներ տարբեր հեռուստաընկերություններից, կայքերից ու թերթերից։ Մինչ առաջնության մեկնարկը ոստիկանները լրագրողներին ներկայացրին զենքի կառուցվածքը, ճիշտ ու դիպուկ կրակելու և անվտանգության կանոնները։ Յուրաքանչյուր մասնակցի հնարավորություն տրվեց արձակել 3 փորձնական և 8 մրցույթային կրակոց։ Առաջնությանը հետևում էին ոստիկանության հասարակայնության հետ կապի և լրատվության վարչության պետ, ոստիկանության գնդապետ Աշոտ Ահարոնյանն ու մարտական և ֆիզիկական պատրաստակամության բաժնի պետ, ոստիկանության գնդապետ Արմեն Մկրչյանը։ Արդյունքներն ամփոփելուց հետո հայտարարվեցին հաղթողների անուններն ու նրանք պարգևատրվեցին պատվոգրերով։ Երրորդ հորիզոնականը զբաղեցրեց առաջին ալիքի լրագրող Մուշեղ Իսախանյանը, երկրորդը Նյուզ.AM-ից Թագուհի Մելքոնյանն էր, իսկ առաջին պատվավոր հորիզոնականը զբաղեցրեց հայկական ժամանակ օրաթերթի ֆոտոլրագրող Սևակ Գրիգորյանը։